Ի դեպ, Նիկոլ Փաշինյանը այս անգամ էլ Եգիպտոսում է հանդիպել Իլհամ Ալիևին։ Նրանք կարծեք առիթը բաց չեն թողնում միմյանց ոտքի վրա հանդիպելու համար։ Այս հանդիպումը ևս ի թիվս այլ հանդիպումների ոչնչով չառանձնացվեց։ Փաշինյանն ու Ալիևը կանգնած ջերմ զրուցում են Պակիստանի նախագահի հետ։ Որպես հիշեցում, Պակիստանը Ադրբեջանի գլխավոր ռազմավարական գործընկերներից մեկն է։ Երբեմն կարող է թվալ, թե այսպիսի հանդիպումները ոչ մի կարևորություն չունեն, սակայն հիշեցնենք, որ Հայաստանի դիվանագիտական և ռազմական ձախողումները սկսեցին Դուշանբեում Փաշինյան-Ալիև ոտքի վրա հանդիպումից։ Մինչ օրս չբացահայտված կարևոր հարց է մնում վերելակային դիվանագիտության մանրամասները, որից հետո այսքան աղետ եկավ Հայաստանի գլխին։ Հարց է առաջանում՝ այսօրվա, մեկ շաբաթ առաջվա, մեկ ամիս առաջվա ոտքի վրա խոսելու արդյունքները հայ ժողովուրդը ե՞րբ է զգալու իր մաշկի վրա և արդյոք կրկին աղետների տեսքով են լինելու, թե՞ այսպես ասած աննախադեպ խաղաղության։